Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ուզում եմ նախ արձանագրել, որ ընդդիմությունը իր սովորության համաձայն փախավ դահլիճից, ինչպես սովորաբար անում է իր պաթետիկ տեքստերը արտաբերելուց ու կամ արագ-արագ արտասանելուց հետո, ու անցնեմ արդեն բուն նյութին։ Սերժ Սարգսյանի թիմակիցները այստեղ էս ամբիոնից ըստ երևույթին խիստ զարմացած էին, որ հնարավոր է լինել երկրի վարչապետ եւ չօգտագործել, օրինակ, թմրանյութեր։ Ես վստահ եմ, որ Սերժ Սարգսյանի թիմակիցները շատ խիստ կզարմանան, եթե իմանան, որ հնարավոր է լինել երկրի ղեկավար ու ահռելի կարողություններ տանուլ չտալ տարատեսակ խաղատներում։ Վստահ եմ, շատ խիստ կզարմանան այդ ամեն ինչը իմանալով, բայց ամեն դեպքում բարի զարմանք եմ մաղթում նրանց։ Ինչևէ, բայց ես մի ուրիշ բանի եմ ուզում խոսամ, ուրիշ բանի մասին եմ ուզում խոսամ, մի յուրատեսակ լկտիության, որը վերջին շրջանում պարբերաբար դրսևորվում է ընդդիմադիր ֆեյքերի հիմնականում, բայց այսօր արդեն դրսևորվեց նաև ընդդիմադիր պատգամավորների կողմից, ու այս լկտիությունը, ներողություն եմ խնդրում, բայց ես անպատասխան թողնել չեմ պատրաստվում։ Ուրեմն մի օր դահլիճում, հենց այստեղից ելույթ էի ունենում, դահլիճից Սեյրան Օհանյանը, Սեյրան Օհանյանի կառավարումն էի քննադատում պաշտպանության նախարարությունում։ Սեյրան Օհանյանը տեղից հետևյալն ասում, ասում է. «Կարող ա մի հատ էլ ասես, որ բանակը քեզ ներքնաշոր չի տվել»։ Ասում եմ. «Պարոն Օհանյան, այդ նորություն ա, որ չի տվել, ոչ ինձ ա տվել, ոչ 100 հազարներին ա տվել մյուս Հայաստանի Հանրապետության բանակում ծառայած»։ Հիմա ուրեմն այս լկտի սանձարձակների կուրատորները ինչ են արել։ Բռնել են, սա սարքել են սենց մի հատ քաղաքական խոսույթ, որով իրանց արևին թիրախավորում են ինձ։ Ասում են. «Այ դու բանակում չես ունեցել ներքնաշոր»։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ես բանակում ունեցել եմ ներքնաշոր։ Այ ուրիշ բան, որ դուք զինվորների ներքնաշորերը տարել ու կերել եք։ Փոխաբերական իմաստով եք կերել, բայց դուք ներքնաշոր ուտողների իշխանություն եք եղել, որտեւ դուք զինվորներից գողացել եք ներքնաշորը։ Ինձնից չէ, 100 հազարավոր զինվորներից Հայաստանի Հանրապետությունում չի եղել զինվոր, որը ծառայի ու բանակում իրան հասանելիք, օրինակ, ծելնյաշկան կամ մյուս ներքնաշորը իրան տրամադրեն։ Խի չի եղել, որովհետեւ դուք դա տարել ու կերել եք։ Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին բանակում կերել են, կերել են բանակից զինվորների ներքնաշորերը։ Հիմա եկել է իրանց լկտիությունը այն աստիճանի է, որ այդ ամեն ինչի միջով անցած զինվորներին ասեն, կարա սենց իրանք են էլի որպես մեղադրանք են օգտագործում։ Հա, նասկի էլ են կերել, այո, գուլպա էլ են կերել, զինվորի գուլպա էլ են կերել, ամեն ինչ կերել են, ինչ տեսել են, կերել են այս մարդիկ։ Ու իրանց թվում է, որ իրանք այն աստիճանի լկտիացել են, որ կարան դա օգտագործեն որպես թիրախավորում դիմացինի։ Բայց ասենք մյուս կողմից է զարմանալի չի, բա որ չուտեին, բա որ ներքնաշոր ու նասկի չուտեին զինվորի, այդ ոնց պտի այդ ասաբնյակները գցեին, այդ ոնց պտի գնային բադեն-բադեններում, կազինոներում կռվեին, այդ ոնց պտի ամեն անգամ իրանց, կներեք, հազար ներողություն այս արտահայտության համար, իրանց քթի զապրավկի փողը ունենային։ Շնորհակալություն։ Սոնա Ղազարյան։